Ծանր հոդվածներով մեղադրվող գեներալ Մանվել Գրիգորյանի գործը չի կասեցվի, ստորագրությամբ չհեռանալու վերաբերյալ խափանման միջոցն էլ անփոփոխ է մնում։ Այսօր նման որոշում կայացրեց Երևանի ընդհանուր իրավասության դատարանը, մերժելով Գրիգորյանի պաշտպանի միջնորդությունը։ Փաստաբան Լևոն Բաղդասարյանն իր միջնորդությունը հիմնավորել էր Մանվել Գրիգորյանի ծանր հիվանդ լինելու հանգամանքով։ Դատարանի ներփոխանցել նաև անկողնային բուժման անհրաժեշտության վերաբերյալ գրություն։ Մեղադրող դատախազ Վահե Դոլմազյանը, սակայն ուսումնասիրելով պաշտպանական կողմի ճարաբանությունները, ասաց, չի կարծում, որ Գրիգորյանն այնպիսի ծանր առողջական վիճակում է, ինչի պայմաններում քրեական գործի վարույթը ենթակա է կասեցման։ Պատահություն է, որ պետությունը ծրտել է նրան համապատասխան բուժում ստանալու իրավունքից, բայց այս հաստատուն է, որ դու ներկայացնում ես, այստեղ որևէ բարակապակցություն, բառ անգամ նշված չէ, որ Մանվել Գրիգորյանը տարապում է կոնկրետ հիվանդությամբ և Արմենիա բժշկական կենտրոնում մենք չենք կարող այդ հիվանդության դեմ պայքարել։ Այսինքն խոսք չի գնում հանրապետության մասին։ Նույնիսկ այստեղ չկա որևէ նշում, որ Մանվել Գրիգորյանի մոտ արկած է իր հիվանդության դեմ Արմենիա բժշկական կենտրոնում չենք կարող բուժում իրականացնել։ Հետևաբար խոսել այդ մասին, որ Մանվել Գրիգորյանի կատարում Ազգային ժողովի հանրապետական նախկին պատգամավոր Գրիգորյանը կալանավորվեց հեղափոխությունից անմիջապես հետո 2018-ի հունիսին։ 2019-ի մայիսից մեկնարկած դատական նիստերը պարբերաբար հետաձգվում էին, քանի որ Մանվել Գրիգորյանը վատառողջ լինելու պատճառաբանությամբ չէր ներկայանում նիստերին։ Ներկայանալու դեպքում էլ նիստերը րոպեների ընթացքում հետաձգվում էին, քանի որ գեներալ Գրիգորյանը պնդում էր, որ ինքնազգացողությունը վատ է։ Առողջական խնդիրների հիմքով դատարանը այս տարվա հունվարին որոշեց նրան ազատել կալանքից։ Այդուհանդերձ, նույնիսկ ազատության մեջ, ըստ Գրիգորյանի փաստաբանների, նրա առողջական վիճակը էլ ավելի է վատթարանում։ 64-ամյա գեներալի պաշտպանների պնդմամբ Գրիգորյանի հիվանդությունների թիվն արդեն հասել է 40-ի։ Նրա կյանքին վտանգ է սպառնում ու անհրաժեշտ է բուժման համար տեղափոխել Ֆրանսիա։ Ըստ փաստաբանի, այժմ Գրիգորյանը տանն է բժիշկների հսկողության ներքո։ Դատան ըստ էության ոչ թե արդարության շահից ելնելով արդարություն իրականացնում, այլ հերթական անօրինականության է մենք։ Դուք ինչպես նկատեցիք, ներկայացվեց համապատասխան համալիր տեղեկատվություն բժշկական, որտեղ փաստեցի, որ նախկինների հետ կապված ևս բացական դինամիկայի առկա, հիվանդությունները վատանում են, ավելանում են, և նման պայմաններում տևական ժամանակի անձը չի կարողանում մասնակցել դատական նիստի, և նման պայմաններում ուղղակի պարտավորություն ուներ դատարանի գործը կասեցնելու պայմանավորված ծանր հիվանդությունները, տեղի ունենում ընտրովի արդարադատություն, որը անթույլատրելի է։ Հաստատում հետևյալը. Դասական խոշտանգում է, և դասական խոշտանգում իրականացվում է դատարանի կողմից բխող բոլոր դասական հետևանքներով։ Մանվել Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի կերպով զենք զինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք հյուրացնելու, ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու և շորթմամբ 37 միլիոն դրամ արժողությամբ գույքի հափշտակությունը կազմակերպելու համար։